Մանկության օրեր երազի նման։ Անցաք գնացիք, այլ չեք դառնալու։ Օ, դուք երջանիկ, օ, անհոգ օրեր, ընդունակ միայն ուրախացնելու։ Ձեզանից հետո եկավ գիտություն, յուր ծանր հայացքով աշխարհի վերա։ Ամեն բան ընկավ մտածության տակ, րոպե չմնաց ազատ կամ ունայն։ Գիտակցությունը հաջորդեց սորան, ազգի վիճակը ծանրացավ սրտիս։ Ապոլոն տվեց ինձ յուր քնարը, որպես փարատիչ տրտում ցավերիս։ Ավաղ, այդ քնարը իմ ձեռքում հնչեց նույնպես լալագին, նույնպես վշտահար, ինչպես իմ սիրտն էր, իմ զգացմունքը, ուրախացուցիչ չգտա մի լար։ Ես այն ժամանակ միայն զգացի, որ այդ ցավերից ազատվելու չեմ, որչափ իմ ազգս կմնա ստրուկ օտարների ձեռք անխոս տխրադեմ։ Մանկության օրեր, ինչու այդպես շուտ թռաք գնացիք անդարձ հավիտյան։ Ես այն ժամանակ անհոգ ու ազատ կարծում էի ինձ աշխարհի իշխան։ Գերության շղթան ինձ զգալի չէր, եւ ոչ բռնության անգութ ճանկերը։ Ձեզանից հետո ծանրացան նոքա։ Օհ, անիծում եմ ես այս օրերը։ Լուռ կաց դու քնար, այլ մի հնչեր ինձ։ Ապոլոն հետ առ դարձյալ դու նորան։ Տուր մի այլ մարդու, որ ընդունակ է զոհ բերել կյանքը սիրած աղջկա։ Ես պիտի դուրս գամ դեպ հրապարակ, առանց քնարի, անզարդ խոսքերով։ Ես պիտի գոչեմ, պիտի բողոքեմ, խավարին ընդդեմ պատերազմելով։ Ներկա օրերում այլ ինչ սև քնար, սուր է հարկավոր կտրիչի ձեռքին, արյուն ու կրակ թշնամու վերա, այս պիտի լինի խորհուրդ մեր կյանքին։ Թող պատգամախոս հնացած դելֆին յուր եռոտանու վերա փրփրի, թող միջին դարու գաղափարներով ամբոխը խաբել ճգնի աշխարհին։ Թող նա թարգմանե զրպարտությունը, թող մխիթարվի ծովի ափերում, մենք ազատության ենք միայն թարգման, միայն այս խոսքն ունենք բերանում։ Ով հայր, ով դու հայր, որ երկնքում ես, խնայիր թշվառ մեր անտեր ազգին, մի տար զոհ գնալ թշնամիներին։ Նա այլ չէ լսում դելֆյան հարցուկին։